Նորին սուրբոցություն Տերտեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսը ուղերձ է հղել, որում մասնավորապես ասվում է. Խորը մտահոգությամբ ենք հետևում անցնող մի քանի ժամերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակին։ Մեր երկրում ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրինահարգության ամրապնդման ուղղությամբ արձանագրված հաջողությունները հնարավոր է պահպանել եւ զորացնել միայն եղբայրության եւ սիրո ոգու ամրապնդմամբ։ Կոչենք ուղղում մեր ժողովրդի բոլոր զավակներին ցուցաբերել հանդարտություն, զերծ մնալ բռնություններից, խաղաղությամբ, ազգային միասնության ոգով եւ միմյանց նկատմամբ սիրով առլեցուն ներդնելու բոլոր ջանքերը, հաղթահարելու համար մեր առջև ծառացած մարտահրավերները։ Մենք հավատում ենք, սիրելի զավակներ, մեր ձեր ողջախոհությանը եւ հայրենիքի ապագայի հանդեպ ձեր պատասխանատվության բարձր գիտակցությանը։ Հայրապետի սաղոթքն է, որպեսզի օրնյալ մեր երկրի մեջ փոխմբռնման եւ համերաշխության միջոցով տիրոջ օգնականությամբ լուծվեն առկա բոլոր տարաձայնություններն ու հակառակությունները։ Երկնարակորնություն եւ աստվածային իմաստություն ամենքիս, ասվում է Վեհապար Հայրապետի ուղերձում։